6 ամիս առաջ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ստեղծվեց որևէ տեսակի շահույթ չհետապնդող աննախադեպ մի նախագիծ բարերար կետեի անունով։ Նորաստեղծ կայքի ու հավելվածի առաքելությունն է գտնել եւ օգնել անչափահաս երեխա ունեցող կարիքավոր ընտանիքներին եւ ամենակարևորն առանց որևէ մեկի միջնորդության։ Պարզ եւ ամբողջությամբ թափանցիկ ձևով փոխանցում կատարել ընտանիքների անունով բացված Իդրամ համակարգի միջոցով եւ անձնական հաշվեհամարներին կամ անձամբ այցելել կայքում նշված հասցեով։ Ամբողջ աշխարհում շատ-շատերը կուզենան օգնեն, բայց չգիտեն ինչ ձևով, ինչ ձևաչափով եւ նաեւ վստահության պակաս միգուցե կա։ Բարերար կետը ուզում եմ շատ կուզեի, որ տարածվի ու բոլորը իմանան, որ ուղիղ կապով 1 րոպեում կարող եք շատ մարդկանց շատ օգնել։ Գաղափարն իրագործելու համար անհրաժեշտ էր, որ համախմբվեր ամբողջ հայ ժողովուրդը։ Այս կարճ ժամանակահատվածում կայքի եւ հավելվածի նկատմամբ վստահության շնորհիվ հազարավոր մարդիկ ընտանիքներին օգնության ձեռք մեկնեցին։ Դրամական փոխանցումների եւ տարբեր նվիրատվությունների շնորհիվ բազմաթիվ մարդկանց ճակատագրեր փոխվեցին։ Այս չարացած ու զայրացած, այս անորոշ ու աղմկոտ, այս ագրեսիվ ժամանակներում շատ կարեւոր է մարդու մեջ պահպանել մարդուն։ Մարդկանց կողմից այլ մարդկանց հանդեպ մարդկային վերաբերմունքի արտահայտումը։ Երբեմն մենք չենք էլ պատկերացնում, թե մեզ համար աննշան թվացող վերաբերմունքը ինչքան կարևոր կարող է լինել մեր դիմացինի համար։ Անգամ Աստվածաշնչում է ասվում հետևյալ կերպ. քանի որ կարիքավորներն անպակաս են լինելու երկրի վրա, դրա համար էլ պատգամելով ասում եմ, քո աղքատ եղբոր եւ քո երկրում չքավոր մարդկանց նկատմամբ առատաձեռն եղիր։ Ընտանիքներին օգնելու ցանկություն հայտնեցին ինչպես շարքային քաղաքացիներ, այնպես էլ հանրության կողմից սիրված եւ ճանաչված արտիստներ։ Լուիզա Ղամբարյանը, Հարություն Մովսիսյանը, Միքայել Պողոսյանը, Էվելինա Շայրյանը, Սոնա Ռուբենյանը, Իվետա Մուկուչյանը եւ մի քանի տասնյակ հայտնի այլ արտիստներ իմանալով նորաստեղծ հարթակի բարերար կետեի մասին անմիջապես արձագանքեցին օգնելու սոցիալական անապահով ընտանիքներին։ Ես վստահ եմ, որ ցանկացած աշխատող մարդ իր աշխատածից որոշ չափ կարա հատկացնի կարիքավոր մարդկանց, այն մարդկանց, ովքեր որ այս պահին իրենց մոտ ինչ-որ բան դժվար է ընթանում, վստահ եմ, որ բոլորը կարող են անել ու անպայման արեք բարեգործություն, որովհետև դրանից մեծ հաճույք երևի թե չստանաք կյանքից։ Անում ես ոչ թե դա ցուցադրելու մանավանդ թե գործը վերաբերում է բարեգործության, դու անում ես քո համար ու բնականաբար այդ անելուց հետո քեզ շատ լավ է զգում, որ կարողացել ես գոնե այսքան օգնել որևիցե մեկին։ Բարեգործությունը յուրահատուկ սիրո դրսևորում է, որն արտահայտվում է ամենապարզ քայլերի միջոցով։ Միմյանց օգնելու գաղափարն այս ընթացքում վարակեց բազմաթիվ մարդկանց։ Այսօր էլ նրանք են փորձում իրենց օրինակով մյուսներին էլ ուղղորդել դեպի աստվածահաճո մարդկային փոխհարաբերություններ։ Ես ամբողջ սրտով, ամբողջ մտքով եւ հոգով ողջունում եմ բարերար կետեյի մարդասիրական եւ մարդանվեր գործունեությանը, որը խթան է հանդիսանում այն մարդկանց, ովքեր ունեն սիրո, ջերմության եւ օգնության կարիք, հնարավորինս օգնել այդ մարդկանց այս արևի տակ իրենց բաժին արևը ապրելու։ 6 ամիսը դեռ միայն սկիզբն է համազգային եւ համընդհանուր համախմբվածության շնորհիվ կյանքի դժվարին պայմաններում հայտնված բազմաթիվ ընտանիքներ դեռ ոտքի կանգնելու եւ լիարժեք կյանք վերադառնալու հնարավորություն ունեն։ Պարզապես անհրաժեշտ է, որ մեզանից յուրաքանչյուրը շաբաթական գոնե մի կտոր հաց կիսի կամ 100 դրամ առօրյա ծախսերից մի կողմ դնի եւ փոխանցի այն ընտանիքների երեխաներին, որոնք դրա կարիքն ամենից շատն ունեն։